Այն որ Հայաստանի հանրությունը խորը հիաստապություն է ապրել եւ ապրում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործելակերպի վերաբերյալ այդ առումով կարծում եմ ակնհայտ է։ Հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իտալական Լա Ռեպուբլիկա պարբերականին օրերս տված հարցազրույցում, պատասխանելով լրագրողի այն հարցին, թե այն պարագայում, երբ դեռևս Հայաստանի Հանրապետության որոշ տարածքներ շարունակում են Ադրբեջանի կողմից օկուպացված մնալ, ինչպես է բացատրում Ռուսաստանի չմիջամտելու եւ ՀԱՊԿ-ի պարտավորությունները չկատարելու պահվածքը։ Ըստ Փաշինյանի, սա է նաեւ պատճառը, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթնաշողովի ընթացքում Հայաստանը չվավերացրեց, չմիացավ փաստաթղթերի եւ որոշումների ընդունմանը։ Այնուամենայնիվ Փաշինյանը հարկ համարեց ընդգծել, որ Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը կապված է եղել Ռուսաստանի հետ, բայց այսօր, երբ Ռուսաստանը զենք զինամթերքի եւ ռազմամթերքի կարիք ունի, անգամ ցանկության դեպքում չի կարող ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Հայաստանը այս օրինակը մեզ պետք է ցույց տա, որ անվտանգային ոլորտում կախվածություն կամ կապվածություն ունենալ միայն մի տեղից, դա ինքնին ռազմավարական սխալ է։ Եվ մենք post-factum այդ սխալի դառը պտուղները ճաշակելուց հետո է միայն, որ ինչ-որ շատ աղոտ փորձեր ենք անում դիվերսիֆիկացնելու մեր անվտանգային քաղաքականությունը, այդ թվում այլ հայացքով նայել մեր տարածաշրջանի։ Երբ որ գալիս է գործնականում ինչ որ մեկի կողմից մեր անվտանգությունը ապահովելու պահը, պարզվում է, ինչ որ մեկը մեր անվտանգությունը կամ չի ուզում, կամ չի կարողանում ապահովել։ Խոսելով տարածաշրջանում Ռուսաստանի ներկայության եւ դերակատարության մասին, Փաշինյանն ասել է, թե այդ երկրի կողմից ձեռնարկվող կամ չձեռնարկվող քայլերից կարելի է ենթադրել, որ Ռուսաստանը հեռանում է Հարավային Կովկասից։ Հայաստանի վարչապետը նաեւ շեշտել է, որ Լաչինի միջանցքը Ռուսաստանի խաղաղապահների հսկողության տակ չէ, թեև պիտի լիներ։ Փաշինյանի Լա Ռեպուբլիկա պարբերականին տված հարցազրույցում Ռուսաստանի վերաբերյալ հնչած այս տեսակետները, սակայն իրարանցում են առաջացրել ռուսական շրջանակներում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանը մտադիր չէ լքել Հարավկովկասյան տարածաշրջանը։ Մենք խորապես հարգում ենք վարչապետ Փաշինյանին, բարձր են գնահատում նրա եւ նախագահ Պուտինի աշխատանքային ու շատ կարուցողական հարաբերությունները եւ հուսով ենք, որ այդ հարաբերությունները կշարունակեն լինել երկու երկրների սերտ գործակցության երաշխիք, բայց մենք չենք կարող համաձայնել պարոն վարչապետի այս թեզերի հետ։ Ռուսաստանը այս տարածաշրջանի բացարձակապես անբաժանելի մասն է, անփոխարինելի դերակատարը, ուստի ոչ մի տեղ չի կարող գնալ։ Մենք հանդիսանում ենք տարածաշրջանում անվտանգության ապահովման երաշխավորը։ Պեսկովի այս հայտարարությունը նախորդել է 10-ի հրապարակումը, որում լրատվամիջոցը հղումանելով իր անանուն դիվանագիտական աղբյուրին գրել էր, թե Մոսկվան անընդունելի է համարել Փաշինյանի հայտարարությունները։ Նաև Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարի պատասխանը Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցչի այն հայտարարությանը, թե իբրև Լաչինի միջանցքի արգելափակումը եւ դրա հետևանքով ստեղծված իրավիճակը հետևանքն է Հայաստանի վարչապետի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու վերաբերյալ հայտարարության։ Նույն աղբյուրն ընդգծել էր, որ փորձ է արվում Ռուսաստանին արհեստականորեն դուրս մղել Հարավային Կովկասից, Երևանն օգտագործելով որպես այդ նպատակի իրականացման միջոց։ Մոսկվան չափազանց դժգոհ է Հայաստանի ղեկավարության վերջին հրապարակային հայտարարություններից։ Ներառյալ իտալական Լա Ռեպուբլիկա թերթին տված հարցազրույցում Հայաստանի վարչապետի Նիկոլ Փաշինյանի ձևակերպումներն ու օգոստոսի 31-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի մեկնաբանությունը, որոնք գնահատվում են անընդունելի իրենց տոնով ու բովանդակությամբ եւ որոնք միտված են սեփական սխալների պատասխանատվությունը Ռուսաստանի վրա բարդելուն։ Հարկ է նկատել, որ Հայաստանի արտգործնախարարությունը կետ-առ-կետ փաստերով ներկայացրել է իրադարձությունների հաջորդականությունը, ցույց տալով, որ Արցախում ստեղծված իրավիճակը Ռուսաստանի ստանձնած պարտավորությունների չկատարման հետևանքն է, ոչ թե Ալմաաթայի հռչակագրի վերահաստատման։ Իսկ 10 գործակալության հրապարակման մեջ տեղ գտած այն դիտարկմանը, թե Երևանն օգտագործվում է Ռուսաստանին Հարավային Կովկասից արհեստականորեն դուրս մղելու համար, հանրային հեռուստաընկերության եթերում պատասխանել է ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը, նշելով. Ընդհանրապես տրամաբանություն չկա այն պնդման մեջ, որ Հայաստանը հակառուսական գործիք է, չկա որևէ փաստ դրա մասին վկայող, եւ չի կարող լինել որևէ արժանահավատ վերլուծություն դրա մասին վկայող, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը իրեն միշտ դուրս է դրել աշխարհակահաղաղական բախումներից,
Da, եղել է եւ 2018 թվականից առաջ եւ 2018 թվականից հետո եւ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր դաշնակցային պարտավորությունները միշտ կատարել է։ Ռուբինյանի խոսքով սխալ է նաեւ պնդումը, թե իշխանությունները ՀԱՊԿ-ի դիտորդների փոխարեն նախընտրել են Եվրոպական Միության դիտորդներին։ Նա հիշեցրել է Եվրամիության դիտորդների ժամանելու կամ գալու վերաբերյալ քաղաքական որոշումը կայացվել է 2022 թվականի հոկտեմբերին Պրահայում։ Կհիշեք Քարակոմ հանդիպումը, և այդ պահի դրությամբ ՀԱՊԿ խաղապահների թեմա գոյություն չուներ։ Դրանից առաջ կարճաժամկետ առաքելություն, եթե կհիշեք, ՀԱՊԿ-ի եկել էր, այսինքն սեպտեմբերյան ադրբեջանական հարձակումից հետո, բայց Պրահայից առաջ եկել և գնացել էր։ Այսինքն մեր առջև երբեք ընտրություն դրված չի եղել ընտրել ԵՄ դիտորդների կամ ՀԱՊԿ դիտորդների։ ՀԱՊԿ դիտորդների թեման բացվել է դրանից հետո արդեն, երբ որ արդեն իսկ քաղաքական որոշում կար ԵՄ դիտորդների վերաբերյալ, և ՀԱՊԿ առաքելությունը նույնպես չի մերժվել։ Ռուբինյանը հիշեցրեց, Հայաստանի վրա հարձակման ժամանակ Հայաստանը որպես ՀԱՊԿ անդամ իրավացիորեն ակնկալել է, որ կֆիքսվի Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակում է տեղի ունեցել, որը կդատապարտվի և մեր երկիրն աջակցություն կստանա ՀԱՊԿ-ից, ինչն իհարկե տեղի չունեցավ։ Մինչև Ռուսաստանում անանուն աղբյուրներ կամ պաշտոնյաներ զբաղված են Հայաստանի հասցեին քննադատություններ հնչեցնելով, Արցախում հումանիտար իրավիճակ նորեցոր ավելի է սրվում, մարդիկ սովահար են լինում, ցորենի ու Յուրի Պաշարներն էլ գրեթե սպառվել են։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։